որ այո, քոչարանը եւ սերժնել դրանք խելացի տպեր են, դրանք խելացի են, բայց ցավոք սրտի սխալ ճանապարհի վրա միշտ եւ հիմա էլ նույն ճանապարհը շարունակում են։ Պետրոս ասում է, Էդվին ջան, քոչարանը եւ մյուսները չեն մասնակցելու, խոսքս հիշեք, այդ ամբողջ բանդան կանգնելու է Ծառուկյանի մեջքին ու փորձելու են նրան իշխանության բերեն, վտանգը միայն Ծառուկյանից է սպասում մեր երկրին։ Պետրոս ջան, Ծառուկյանը, դիտես ինչա, ես դա կհավատայի, ես նոր ասեցի, եթե Ծառուկյանը իր տղայի հարսանիքը շատ ճիշտ ձևով աներ։ Ու ես կասկածանքներ նույնիսկ ունեմ, որ իրա խորուրդ են տվել, որ դա ճիշտ ձևով անի, ուղղակի նա չի արել։ Նա արել է իրա ձևով։ Իսկ իրա ձևը շատ աննասուն ձև էր, դա ինքն էլ արդեն հասկանում, որ այդպես է։ Այդ հարսանիքից հետո, այդ հրավառությունից հետո բոլորը հասկանում են, որ Ծառուկյանին ժողովուրդը չեն ընդունելու։ Մոտակա 6 ամիսը մոռացել ժողովուրդը։ Մարդկանց հիշողությունը տևում է 6 ամիս, մի տարի, 20 տարի, որոշ բաներ փոխվում են, բայց առաջի 6 ամիսը շատ ուժեղ մնում է մտպավորությունը մարդկանց մոտ, խոսակցությունը կողմից ու մանավանդ իր հակառակորդները ինչն ասում, ասենք Քոչարյանը։ Տեսեք, Պետրոս ջան, նայի ասենք տեսա նյութեր գրածեր, որ Ծառուկյանը, Գագիկ Ծառուկյանը բանը դոգը ասում է, որ Գագիկ Ծառուկյանը ուզում է իրան սպանի։ Հասկանում եք ինչա կատարվում։ Հիմի խոսակցություն է գնում, որ Ծառուկյանը ուզում է դոգին, որը լսարան ունի շատ մեծ, YouTube-յան ընդեղ մի 100,000 մարդ, ասենք նայում է, ասում է Ծառուկյանը ինձ ուզում է սպանի, որովհետև ես իրա մասին ճիշտ բաներ եմ ասել, ինքը սենց արել, սենց արել, սենց արել։ Ու հասկացող մարդը հասկանում է, որ սա ուղղորդված է։ Հասկանում եք, թեկուզ այդ դոգին ինֆորմացիան, ասենք Քոչը ուղիղ ասած չլինի, այդ հասցնում են իրան այդ Քոչարյանի կողմից։ Ես այդ նույնը ասում եմ, որ այդ ձեները, որը Ծառուկյանը հիմա ունի, ինչ-որ մի մասը, որ հավատում են ինքը լավ մարդ է, որ ծվեն Քոչարյանի վրա։ Քոչարյանը այդ 5%-ի շեմը պետք անցնի, որ մտնի ազգային ժողով, իսկ եթե մտավ ազգային ժողով, պատկերացնու՞մ եք ինչա կատարվում։ Մտավ ազգային ժողով, այդ պաշտպանողական, այդ ազգային ժողովի անձեռնմխելիությունը ստանում է, ասենք էլի պրոցեդուրաներ է պետք, որ այդ անձեռնմխելիությունը մի հատ հանեն, իսկ դու պատկերացնու՞մ եք, եթե ազգային ժողովի 40%-ը օրինակ, այնպես ասեմ, որ հների ձեռը լինի, որը ես չեմ հավատում կլինի, ես հավատում եմ մեր նոր այս իշխանությունների խելացի եւ բարի ու լավ աշխատանքի համար, ես գիտեմ, որ այդպես է, ու նրանք կկանխեն, կաշարքի հարցերը բաները սա կկանխեն։ Բայց փաստը մնում է փաստ, որ այդ հների շրջանակներում այդ ձեների խլելը իրարից, դա արդեն սկսվել է, դա արդեն սկսվել է, ու ես տեսնում եմ դա, ես տեսնում եմ ոչ թե ուղիղ իրանց այդ խոսալուց, այլ ես տեսնում եմ շրջակայթում մարդիկ, ովքեր խոսում են, ովքեր ինչ-որ բաներ ասում են, հասկանում եք, դա ամեն ինչ իրար հետ կապված է։ Այսինքն մենք մոտակա օրերս ավելի շատ բաներ կլսենք, վատ բաներ Ծառուկյանի մասին, ու դա իհարկե երկու գլխավոր պատճառ ունի, առաջին է ձեների բանը, որ քաշեն դեպի Քոչարյան, Սերժին այդքան մի բան արեք, ժողովուրդ, նա պրծած մարդ է, նա ինչքան ուզում է ինտերվյու տա, կինո սարքեն, բանը վերջացած է, Քոչարյան, եւ երկրորդը նաեւ, որ ուշադրությունն է իր վրայից, ուզում է մի հատ, եթե երբ որ մենք բոլորս նայում ենք Գագիկ Ծառուկյանին, մենք չենք նայում, թե Քոչարյանը ինչ անում, այն օրը մի հատ սիրուն տեսանյութ էին դրել, աղջիկներ Քոչարյանի տեղադրել, որ պապայիս հետ քայլում ենք ու քայլում ենք փողոցում, եւ խոսում ենք շատ կարեւոր բաների մասին, երևի մարտի 1-ի մանրամասներն է պատմում, էլի աղջիկը։ Ժորժ ջան, ուղղակի մտքերս են ձեր հետ կիսում, ուղղակի ուշադիր լսեք, ես ինչ եմ ասում, որ այդ երկու խմբերը, որ կան նորերը եւ հները, Հայաստանում դա է, հին եւ նոր,
Հələ ես չեմ ասում սև ու սպիտակ, դա մի հատ լրիվ ուրիշ բան է, հին եւ նոր։ Ամեն խմբի մեջ հիմա փորձում են իրարից զեն խլել։ Հների մեջ այդ պատերազմը շատ ահռելի ձևով է լինում։ Չզարմանաք, եթե իրար իսկականից միջև ընտրությունները մի հատ էլ իրար մորթ են բանանում։ Չզարմանաք, որ լսեք Էլի ասենք ինչ դաշնակ են սպանել կամ ինչ որ են դոդը սեսը արել են իսը քոչին սենց արել իրար մեջ մորթոցի կապրենք կտեսնենք ես այդ շարժումները տեսնում եմ ուրեմն Ժորժ ջան նորություններից իմացանք ես տեղադրել եմ դա որ գեներալներից արդեն գեներալների վրա դատական գործեր ա արդեն հարուցված այն մոսին տեսանք որ արդեն այդտեղ դատական գործեր ու հիմքը այդ գործին նա էր որ նա գաղտնի ազգի համար կարևոր ազգային անվտանգության համար կարևոր ինֆորմացիան հայտնելա ինտերվյու էր արել ու խոսում էր ասենք այն շուշին որ խփել էին բայև այն բանով այդ ռակետով բանով շատ բաներ ասաց որ չէր կարելի ասել մանավանդ որ այդ մարդը պաշտոնի է այս մասով ձեր հետ արդեն զրուցել եմ որ եթե ասենք ինչ որ մեկը գեներալ է ասենք գեներալ Հայրապետյան Հայրապետյան Վլադիկ օրինակ բացի նրա Հայրապետյան Վլադիկ Հայաստանի քաղաքացին լինելուց նա գեներալ է ու գեներալ չեն լինում մենակ 8-ից 5 ժամը գործի ժամանակ գեներալ լինում են օրը 24 ժամ միչև դու արդեն զինվորական չլինես դու զգաս այսինքն գեներալի պահվածքը գեներալի բան շատ ծանր բան ու շատ այդ պարտականությունները այդ ուսերի վրա որ կա այդ աստղները այս սիրունության համար չի ինչքան բարձր է լինում պաշտոնը աստղը մեծ է լինում ծանրանում է մեծանում է այդ ուսերի վրա մեծ բաներ ա դրած ու նա իրավում չունի ասենք հենց այնց ելնի ու հոպ ասի ինչ ուզում ա կամ ոնց ուզում ա ու դրա համար դատական գործ ա հարուցվել բայց Ժորժ ջան տեսեք իմ շատ լավ ընկերներից մեկը այդ պոստի տակ գրել էր որ ինչ դատական գործ ուրիշ երկրներում այո օրինակ Պարսկաստանում մտած բան որ լինի կբռնեն ու տեղում կգնդակահարեն ու ինքը ասում էր որ պետքա սատկացնել սիրելիներս հարգելիներս մենք պետք է շատ լավ հասկանանք որ մեր երկիրը հիմա ժողովրդավարական երկիրը ոչ մեկի չեն բռնում բարեբախտաբար այդ ձևով ոչ մեկին էլ չեն սպանում այո Պարսկաստանում դա արվում է Նորդ Կորեայում դա արվում է որոշ երկրներում արվում է բռնապետական երկրներում այո